2002 թվականին ժամկետային զինծառայության ընթացքում տեղի ունեցած պատահարը Մարատը հիշում է ամեն անգամ քայլելիս ու որևէ ծանր աշխատանք կատարելիս։ Ինձ իմ հրամանը տարեք ցել է գետին ու սկսել է խփել անբացին կայքով ամեն ինչ որ մի ծանր իրով խփել է գլխիս, դրանից հետո առաջացել է խնդիրներ առողջության։ Մարատն ու Նազիկը անցյալում թողնելով իրենց անհաջող ամուսնությունները կազմեցին իրենց փոքրիկ ընտանիքը, սակայն ընտանիքին լիարժեք երջանկության համար պակասում է սեփական տանիքը։ Ամուսնացել ենք, ամուսնանալուց հետո վարձով ենք բնակվում, աշխատանք չունենալու պատճառով, իր առողջական խնդիրների պատճառով վարձնել չենք կարողանում որ ժամանակին տանք։ Աշտարակում առանց մշտական աշխատանքի, առողջական խնդիրներով ու ամենամիս տան վարձավճարի օրվա մասին մտածելով Նազիկն ու Մարատը մեծացնում են Նազիկի 9-ամյա որդուն, իսկ դժվարությունների մասին նրանք այսօր եկել են խոսելու Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Կեսիս հետ կիսատ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Քնածը մեղե, ինքը վերել է տենց այդ հրամանատարը, վերևից ինձ գցել է քարի վրա, ներքևում ես քար կարել, այդ քարը մենակ կարա իր բարսանա իր այդ վերևը։ Դրանից հետո բանը, մի քանի անգամ չհասկացա։ Այնտեղ որտեղ դուք բարձրացել էիք քնելու, նա ձեզ նկատել է, բարձրացել է վերև, այնտեղից նետել։ Չի թողել որ սերժանտը հանի քնից։ Ահա։ Բարձրացել է դա այդտեղից ինձ գցել է քարի վրա։ Հարվածը որտեղ, ասենք դուք այդ պահին որտեղ վնասեցիք գլուխը, ողնաշարը։ Այդ ժամանակ բանը ես չեմ զգացի ինչ է կատարվել։ Քնած եք եղել, դեռևս արդեն չեք եղել, արթնացաք։ Որտեղ կար վերքը, չգիտեմ, արյունը։ Հետի հետո որ ես ինձ տեղափոխել են հոսպիտալ, հոսպիտալից տեղափոխել են Հայաստան, Հայաստանում նկարել են ցույց են տվել գլխիս էս հատվածում, կոդրված կայել է ներսից։ Լավ, իսկ որևէ դες հարվածից հետո, ներքև նետելուց հետո այլ որևէ բան տեղի ունեցել է։ Հա, ինքը բանը, դրանից հետո համ բազինկով ախփե, համ բալվանկով ախփե գլխիս։ Ինձի էդի դատ, որ դատը եղավ վերջացավ, դրանից հետո իմ հետի զինծառայողը ով այլնա տա եղե, այդ ժամանակ նոր ինքը ինձ պատմել է, որ ոնց է եղե։ Ինքը դե ներկայել է, կանգնացել է։ Այսինքն տեղում դուք որևէ բան չեք իմացել, երբ որ ձեզ հոսպիտալ են տեղափոխել, այդ ժամանակ էլ չեք իմացել։ Միայն երբ որ արդեն զորացրվել են, այդ ժամանակ են որոշել ձեզ պատմել, որովհետև խնդիրներ չէին ունենալու։ Ես ճիշտ հասկացա, երբ որ դուք գնացել եք հոսպիտալ, այն ժամանակ ըստեյության հաղորդում է գնացել համապատասխանաբար կայազորային կամ ոստիկանություն եւ քրեական գործ է եղել, դատ ու դատաստան եղել, ճիշտ եմ հասկանում թե չէ։ Իսկ քանի որ դրանից հետո կամ այնուամենայնիվ այս պայի դրությամբ մենք հասկանում ենք, որ Մարատը խոսքի հետ կապված խնդիր որոշակի ունի եւ դա ոչ միայն խոսքի հետ է կապված, այլեւ որոշակի առողջ Ես իր առողջական խնդիրների իմանալով իրան ընտրել եմ, որովհետև իրան սիրել եմ։ Ինձ միշտ հարցրել են, ասել են՝ «Խի, ասենք, կարայր ուրիշի հետ ամուսնանալ, ուրիշի հետ կյանքդ կապեիր»։ Ասել եմ՝ «Չէ, որովհետև 5 տարի ամուսնալուց բաց լինելուց հետո Մարատի հետ եմ ամուսնացել»։ Չգիտեմ, «Խի, իրան սիրեցի»։ Որովհետև վստահեիք, որ ավելի լավ տարբերակ չէիք գտնելու։ Չէ, գիտեք, ոնց տարբերակներ լինում են լավ։ Ուղղակի ոնց որ ասում ես, սիրտս իրան կպավ։ Դրա համար իրան սիրեցի, իր այդ ամուսնացա։ Ես իր առողջությանը չեմ նա, ինքը հիվանդ է, ինքը առողջական խնդիրներ ունի։ Ես ընդհակառակ ուզեցել եմ իր կողքը լինեմ, որ իրան հույս տամ, որ ինքը կարա ապաքինվի, որտեղ ոնց որ զգայի, որ իր կողքը ոչ մեկ չկա։ Այսինքն բոլորն էին գլուխ թեքել, բոլորն էին անուշադրության մարտել։ Հա, ինքը միշտ անուշադրության կենտրոնում էլ է բոլորի կողմից։ Այդ թվում իր ընտանիքի։ Դե ինքը տան մեծն է էլ է, ոնց որ ասած, ճիշտ ամենքի առանձին բնակվում ենք աշտարակ քաղաքում, բայց իր ընտանիքի անդամները 2-3 անգամ, ասենց որ մատնես վրա հաշվում, 2-3 անգամ են եկել։ Դա պայմանավորված է խնդիրներով, այսինքն ընդունելով, չընդունելով, ագրեսիվ է լինում։ Դե ինքը պահկա, որ ագրեսիվ է լինում։ Ահա դա է պատճառը, որ երես են թեքել, թե իրենք անտարբեր մարդիկ են։ Չէ, իրանք, չէ, իրանք անտարբերություն ունեն Մարատի նկատմամբ։ Դրա համար ասես, որ իրան տեսնում էի այն ժամանակ, որ նոր էին ամուսնացել, ինքը իրան ասես մի քիչ խեղճ էր պահում, բան ասում էի, Մարատ, տենց չի կարելի։ Հետո որ գնում էինք մերոնց տուն, տենում էր մերոնք ինձ ձևեն իմ նկատմամբ, բան միշտ ասես մտածում էր, ասում էր, «Խի, պիտի սենց լինի»։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Մի անգամ իմ տղան ինձ ասեց, «Մամ, ես ուզում եմ պապա ունենամ»։ Բոլոր երեխեք ասես դպրոցում իրանց պապաները գալի տանում են, ես պապա չունեմ։
Հետո տենց ես ու Մարատը, որ ամուսնացանք, առաջի անգամ Մարատն էլ, որ երեխա չէր ունեցել, առաջի անգամ, որ իմ տղեն իրան ասեց, «Պապա, չեմ մոռան այդ օրը», անգամ սենց խառնված լինելուց հեռախոսներ անգամ կորցրել, որ ինչ ասեց «Պապա»։ Հիմա ինչ վատ է իրականում, երբ որ կյանքի ինչ-որ շրջանում երկու մարդ, ամեն մեկի մոտ իր անհաջողությունները, գտնում են մի կետում իրար ու կարողանում են այդտեղից հետո շարունակել համատեղ։ Այստեղ շոր եմ գցել, որտև անցք կա, որ երեխեն չընկնի, այստեղ սենց էս է, այնտեղ պատվալն է։ Սա մերը չի, մենք որ տեղափոխվեցինք, ստեղ մորաքրոջս տղան է տվել, որ օգտագործեմ, հետո հետագայում տամ իրան։ Սենց ասեմ, որ մենք հելել ենք արդեն դուրս ենք եկել վարձով, բոլորը մեզ տվել են։ Չունեմ անձնական վեճ, չունեմ ոչ մի բան թաքցնելու։ Այս թաղտան է մենակ մերը, մեր ննջասենյակն է, այս մարճակալները ինձ տվել են, որ օգտագործեմ։ Պակրի Վազանով էսկեք բոլորը տվել են, լավություն են արել, ստեղ էլ սենց ցուրտ ա, վառելափայտ չունենք, բայց ստիպած ստեղ ենք քնում, ես ու ամուսինս։ Սա երեխայի ննջասենյակն ա, որտեղ երեխան ա քնում, երեխայի մարճակալն ա, որ էլի տան տիրոջին ա եղել, ինքը ստեղ ա քնում, խողանոցն ա, ստեղ ամանները, սենց լվանում դնում եմ ստեղ, որովհետև տմբուջ չկա, չկա որ շարեմ, պահարան չունեմ, ստեղ եմ դնում շատ ժամանակ։ Ստեղ մեր լոգարանն ա, որտեղ էլի սարքած չի, էլի կիսակառույց ա, ստեղ սենց ինչ որ որոշչապով դասավորել եմ, որ գոնեմ տեղավորվենք, որ լողանալուց, ձեռք լվանալուց ինչ որ մի խնդիր չլինի, բայց շատ խոնավատները։ Դուք երկուստ էլ մշտական աշխատանք չունեք։ Եթե վարձած տանն եք ապրում, այդ վարձավճարը ամեն ամիս ո՞նց եք հասցնում։ Դե ինքը ստանում։ Ամենակիչս այդտեղից եմ ուզում սկսել։ Ինքը ստանում է թոշակ, ահա, սենց ասեմ իր այդ հիվանդության համար, կա երրորդ կարգի հաշմանդամության թոշակ ստանում, ես ստանում եմ փարոս, հարոսակիրեմ, ստանում եմ գումար, թոշակը կազմում է 40,000 դրամ, իսկ նպաստը կազմում է 30,000 դրամ։ Իսկ ինչքան է տան վարձը? 40,000 դրամ ամենամ, ամսական 40,000 դրամ։ Եվ այս ամենի մեջ երկուսով չեք ուզում մի փոքրիկ բան ձեռնարկել, որը ձեր մշտական եկամուտը կլինի։ Ճիշտն ասած ուզում ենք, դա ես միջև իր հետ ամուսնանալը աշխատում էի։ Ինչ գնում էի տնտեսական աշխատանքների, խոտ էի հավաքում, խոտ էի տուկանում, ասենց ասեմ երևի կզարմանաք, հացի փռում էի աշխատում։ Ինչի պետք է զարմանանք, շատ լավ է։ Մարդիկ կան, աշխատել կան, որ զարմանում են։ Գոյացությունը կա, սակայն ինչ արդեն բնույթի է, կտար մեր տվյալ հետազոտությունը, եւ արդեն անցել է 1 տարի, իսկ սկսավանդակի այդ գոյացությունները դա վճարովի է պարոն Մարատի համար։ Ոչ, փարոսի կարգի դեպքում 50% զեղչի դեպքում նա անվճար կարող է հերթագրել։ Այ խոսքս հենց դրան եմ ուզում։ Անպայման հետևողական եղեք, որովհետեւ դա ինձ խիստ անհանգստացրեց եւ անցել է 1 տարի։ Գոնե հիմա մի հատ կազմակերպեք դա, հասկանանք դա ինչ նորակայացություն է։ Նազիկ, երևի թե դա ձեզ է պետք հանձնարարել, հա, ավելի շատ քան Մարատին, որովհետև Մարատը ոնց հասկանում եմ դրանով չի զբաղվել, ու դուք պիտի։ Չէ, ինքը իր առողջական խնդիրներով ընդհանրապես առհասարակ չի զբաղվել։ Մենք որ ամուսնացել ենք, արդեն մի տարի կլիներ, որ իրար հետ բնակվում ենք, իր մոտ եղավ էս իր ձախակոմյա թուլացումը։ Հետո իր ծնողները ասացին, որ նման բան չի եղել ընդհանրապես, ինքը Չարենցավանի բուժ հիվանդանոցում պարկեց, որպեսզի վիճակը կայունանար, բուժվեր, այտենց պարկեց, իրան ուղարկեցին Սևանի հիվանդանոց, որպեսզի յամեր, ոնց հասկացա, յամեր մցնեին, հասկանային ինչից է։ Այդ հիվանդության համար եմ էլի ձեզ ասում, հետո անցավ մի քանի օր, դե իմ իմանալով, որ պետքա 6 ամիս լրանա, չէ՞, որ նորից էլի կարողանան յամեր մցնեն։ Մի շաբաթ հետո նորեցելի բժիշկն ասաց, որ ինքը պետքա յամեր մտնի, որ հասկանան ինչից է, իսկ ինքը յամեր մտնելուց հետո գիտակցության չէր գալիս համարյա 12 ժամ։ Ինչու՞, վախենում եք, տագնապ կար, խուսափում եք, ի՞նչն էր ձեր անհանգստացնում, որ կրկնակի հետազոտությունից հրաժարվեցիք։ Այդ կատը որ արեցին, մի անգամ չգիտեմ, ոնց որ շունչս կդրվեր էլի։ Ինքը ուղղակի ֆոբիաների հետ կապված, թե չէ այնտեղ այտենց վախենալու բան, ուղղակի պետք է մի քիչ ավելի այդ ուղղությամբ աշխատեին, կրկնակի հետազոտությունը պարտադիր պետք է ուժես գտնում քո մեջ, տիկինը կոգնի, հստակ արդեն ես հասկանում եմ, որովհետև իմ անհանգստությունը անտեղի չի։
Եվ Տիկին Վարդանյան, ձեր խոսքը շարունակեմ, հոգեկան առողջության հետ կապված էլ գիտենք, որ պարոն Մարատի մոտ կան խնդիրներ։ Արդյոք այդ առումով բուժում ստանում ա դեղորայքային ստաբիլ բուժումներ, ինքը ընդունում ա դեղեր, թե ոչ։ Ճիշտ ասած, իր այս ագրեսիայի համար, իր ներվային համակարգի խանգարման համար, իր ագրեսիայի համար իրան դեղեր էին նշանակել։ Մի որոշ ժամանակ, մի ամիս մոտավոր, մի ամիս ինքը դեղեր ընդունեց, նրանից հետո արդեն էլ չկարողացավ ընդունել։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք, ցտեսություն։